Սիրել նշանակում է տալ, ոչ թե վերցնել։ Եթե ուզում եք ձեր շուրթերը գեղեցիկ լինեն, ապա նրանք թող միայն բարի խոսքեր արտաբերեն։ Եթե ուզում եք ձեր աչքերը գեղեցիկ լինեն, ապա նրանցից թող միայն բարություն ճառագեն։ Եթե ուզում եք ձեր կառուցվածքը սլացիկ լինի, կիսեք կերակ ուրախ քատների հետ։ Եթե ուզում եք ձեր մազերը գեղեցիկ փայլեն, թույլ տվեք ձեր երեխաներին հաճախ խաղան դրանց հետ։ Կնոջ գեղեցկությունը ոչ թե հագուստի, կազմվածքի և սանրվածքի մեջ է, այլ աչքերի փայլի, չէ՞ որ աչքերը հոգու հայելին ու սրտի դռներն են, որի ներսում սերն է ապրում։ Կնոջ գեղեցկությունը իր իմաստության մեջ է, նա մեծանում է կնոջ հետ միասին, իսկ կինը 3 տարիք ունի, երիտասարդություն, երկրորդ երիտասարդություն և հավերժ երիտասարդություն։ Եթե ուզում եք երջանիկ լինել, ընդունեք երջանիկ մարդու կեցվածք, դարձեք այդպիսին, ընտրությունը ձերն է։ Եթե ուզում եք ինքնավստահ լինել, միշտ հիշեք, որ մենակ չեք։ Եթե ուզում եք, որ ձեզ օգնեն, ապա հիշեք ձեր հուշարարին, նա միշտ ձեզ հետ է, ձեր ներսում, դա ձեր ենթագիտակցությունն է։ Հիշեք, որ երկու ձեռք ունեք, մեկը ձեզ, մյուսը ուրիշին օգնելու համար է։ Հիշեք, որ դուք մեկ բերան ու երկու ականջ ունեք, ճիշտ կլինի քիչ խոսել և շատ լսել։ Հիշեք, որ խոսելիս չպետք է քննադատել, բամբասել ու բողոքել, չէ որ գործում է կյանքում բումերանգի օրենքը։ Հիշեք, երբ զրուցակիցը չի կիսում ձեր տեսակետը, մեղավոր չէ, որովհետև նա այդպես է մտածում։ Հիշեք գործարար մարդու գաղտնիքը, միշտ պետք է մտածել, թե ուրիշին ինչ է պետք։ Հիշեք, որ երկրի վրա առողջության համար ամենաէժան ու մատչելի դեղամիջոցը դա զբաղմունքն է, զբաղված եղեք։ Հիշեք, եթե կյանքը ձեզ սոխ ու սխտոր է մատուցում, ապա նրանցով կարող եք ձեր կերակուրն ավելի համեղ դարձնել։ Սա էլ լավ հիշեք, որ հնարավոր է կյանքը ամբողջությամբ փոխել, բայց ոչ մեկ օրում։ Դուք կարող եք մեկ օրում փոխել ձեր մտքերը, որը աստիճանաբար կարող է փոխել ձեր կյանքը։ Լավագույն մաղթանքներով ձեր Էմմա Տանանյան։ Հեռու, բայց միշտ ձեզ հետ։